Ժողովուր տորաթերթը գրում է. Սյունիքի մարզում միջանցք բացելու թեման կարծես թե փակված չէ։ Բանն այն է, որ բոլոր աշխարհակահական կենտրոնները շարունակում են բարձրաձայնել և խոսել այս միջանցքի մասին։ Յուրաքանչյուր հայտարարության մեջ յուրաքանչյուրը նկատի ունենալով իր մտքինը։ Եվ այսպես, Թուրքիան և Ադրբեջանը ամեն անգամ հայտարարում են, թե այս միջանցքը պետք է բացվի։ Օրինակ, սեպտեմբերին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի հետ հանդիպումից հետո Ալիևը հայտարարել էր. Ադրբեջանի Նախիջևանի և Թուրքիի հետ կապող երկաթուղու շինարարությունը հաջող է ընթանում։ Ադրբեջանի տարածքում աշխատանքները ամենայն հավանականությամբ պետք է ավարտվեն հաջորդ տարվա վերջին, իսկ աշխարհակահական որևէ այլ կենտրոն մինչ օրս չի հայտարարել այդ միջանցքի կամ ճանապարհի չլինելու մասին։ Տպավորություն է ստացվում, թե այսպիսով աշխարհում կա կոնսենսուս։ Հայաստանը պետք է տրամադրի այս միջանցքը Ադրբեջանին, բայց չկա կոնսենսուս։ Ինչ փաստաթղթի իման վրա պետք է լինի և ինչ կարգավիճակով։ Արդյոք խոսքը 2020 թվականին կնքված Յարակող Մամազենեգրի մասին է, կնքված Փաշնյանի, Պուտինի և Ալիևի միջև, որտեղ կա այսպիսի ձևակերպում. Ապա շրջափակվում են տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության, Արևմտյան շրջանների և Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղություններով անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողությունը իրականացնում են Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Արդյոք ճանապարհի վերահսկողությունը պետք է անի հայկական կողմը։ Մինչև հիմա Փաշինյանը չի երկել, որ ճանապարհը տալու, սակայն խուսափում է միջանցք ձևակերպումից։ Այս առումով Բրյուսելում հոկտեմբերի վերջին կայանալիք հանդիպումը ճակատագրական է, և այն այնտեղ է որոշվելու, թե որ փաստաթղթի իման վրա կտրվի միջանցք ճանապարհը, բայց այդ կորոշվի, ինչ նոր առավելք է սպասվում, եթե հայկական կողմը հրաժարվի որոշում կայացնելուց։ Ռադա նախագահ Վլադիմիր Պուտինը մշտապես նշել է, թե ճանապարհների ապաշրջափակումը կարող է դրական ազդեցություն ունենալ տարածաշրջանի համար։ Ամերիկյան կողմը խոսում է Հայաստանի ինքնիշխանության պահպանման մասին։ ԱՄՆ-ն աջակցում է Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը և տարածքային ամբողջականությանը։ Սեպտեմբերի 21-ին ասել էր ԱՄՆ պետքարտուղար Էնտոնի Բլինքենը։ Նման հայտարարություններ հաճախ են անում նաև Եվրոպական կողմը։ ԵՄՆ-ն անվերապահորեն աջակցում է Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Երեկ էլ նման հայտարարություն է արել Եվրոխորհրդարանի ղեկավար Ռոբերտո Մեցոլան։ Այսպիսով, իրավիճակը ցույց է տալիս, որ կա աշխարհակահական կոնսենսուս, որ Հայաստանը պետք է Ադրբեջանին տա այդ միջանցքը, բայց Արևմուտքը չի ցանկանում, որ դա որևէ դեպքում լինի ռուսական վերահսկողության ներքո։ Այնուամենայնիվ, պետք է լինի, թե ինչ գնով և ում վերահսկողությամբ պարզ կդառնա այս ամսվա վերջին Բրյուսելում։ Այսինքն, անգամ Արցախի Հանրապետությունը Ադրբեջանին հանձնելով, Նիկոլ Փաշինյանը չի կարողանում լուծել Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության հարցը։ Մինչ օրս Ադրբեջանը շարունակում է օկուպացված պահել 2021 թվականին զահսված Հայաստանի ճանաչված սահմաններից մոտ 140 քառակուսի կիլոմետր տարածք։ Ահա այն ամենը, ինչ պետք է իմանալ Նիկոլ Փաշինյանի կառավարման անկարողության մասին։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին Վրաստանի իշխանությունին գոչ արել վերադարձնել բռնազավթած տարածքները։ Նա գտնում է, որ այդ դեպքում արևելյան Եվրոպայում կամրապնդվի ընդհանուր պաշտպանության ներուժը։ Ավելի վաղ Վրաստանի վարչապետ Ղարիբաշվիլին Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացելու հավանականությունը մերժել է։ Ուկրաինայի նախագահ հազիվ թե չգիտի, որ Վրաստանը ռազմական ուժով տարածքներ վերադարձնել չի կարող։ Վրաստանում ներքաղաքական լարվածություն է։ Իշխող կուսակցությունը չհաջողվեց իրացնել նախագահ Զարուբաշվիլի իմպիչմենթի նախաձեռնությունը։ Նախագահի վարչապետի միջև տարաձայնությունները սկզբունքային են, բայց դա լայն կտրվածքով դիտարկման թեմա է։ Կոնկրետ այս դեպքում հետաքրքիր է ադրբեջանական փորձագիտական հանրության արձագանքը։ Բաքվում համարում են, որ այդ խորհրդային տարածքի անջատողական կազմավորումները տագնապած են և դա կապվում է Լեռնային Ղարաբաղում սեպտեմբերի 19-20 իրադարձությունների հետ։ Դա Ալիևյան վարչախմբի իրականացրած էթնիկ զտումները մերձ Դնեստրի, Աբխազիայի և Հարավային Օսեթիայի հետ կապված խնդիրները նույն հարթության վրա դնելու քարոշակաղապար է։ Արցախում իրականացված բռնատեղանությունները Եվրոպայում արժանացել է խիստ քննադատության։ Եվրոպան միաժամանակ սատարում է Մոլդովայի և Վրաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը։ Ռուսաստանին գոչի անում զորքերը դուրս բերել Աբխազիայից, Մերձ Դնեստրից և Հարավային Օսեթիայից։ Լեռնային Ղարաբաղի հարցում արևմուտքի մոտեցումը միշտ էլ առանձնակ է եղել։ Խնդիրը երբեք չի նույնականացվել Աբխազիայի, Հարավային Օսեթիայի և Մերձ Դնեստրի հետ։ Ալիևը մշտապես դժգոհել է արևմուտքի երկակի ստանդարտներից, գոչանելու վերադարձնել բռնազավթած տարածքները։ Ուկրաինայի նախագահ Վրաստանի իշխանություններին դրդում է կրկնօրինակել Ալիևին։ Նույն պատկերն է կարծես դիտարկվում Իսրայելի պարագայում, ինչ որ մեկին ըստ էության ձեռնտու է, որ Արցախում Ադրբեջանի իրականացրած էթնիկ զտումներից հետո Իսրայելը օրակարգ բերի Գազայի հատվածից Պաղեստինցի արաբներին Եգիպտոս տեղանալու հարցը միջազգային հանրության։ Նույնիսկ Իսրայելի դաշնակից երկրների մոտեցումն այս դեպքում բացասական է, իսկ այդ խորհրդային տարածքում Վրաստանում և Մոլդովայում հնարավոր է, ասենք, Հարավային Օսեթիայի բնակության տեղանում, չէ՞ որ վրացական նախկին ինքնավարության բնակիչները Ռուսաստանում պատմական հայրենիք ունեն, Ալանյա, կամ ինչու բացառել, որ Մերձ Դնեստրի բնակության մաս կազմող էթնիկ ուկրաինացիները
կարող են կամավոր տեղափոխվել Ուկրաինա, բայց դրա համար առիթ է պետք։ Ուկրաինայի նախագահ Թերևս ավելի ընդգրկուն, նոր աշխարհակարգի ձևավորման համատեքստից բխող ազդակ է եղել Վրաստանի իշխանություններին, բայց խորքով այն կարծես թե միտված է այդ խորթային տարածքում արևի փորձի կիրառելության լեգիտիմացմանը։ Եթե նման խիստ անցանկալի զարգացումներ դրսևորվեն, ապա Բաքուն դա կօգտագործի միջազգային արտակներում պնդելով, որ նույն անջատողականությունը բոլոր տեղերում արժանացավ նույն անփառունակ վաղճանին, անկախ նրանից, թե Մոլդովան և Վրաստանի գործիքակազմով կվերադարձնեն միջազգայինորեն իրենց պատկանող տարածքները։ Հայաստանի վարչապետի աթոռին դրված է Գրանադայում, ապա Ստրասբուրգում վերաստատեց սեպտեմբերի 17-ին Ստամբուլյան գաղտնաժողովում հրահանգված հայկական պետականությունը կազմականդելու ծրագրի իր առաջնորդությունը, ճանաչելով Բաքվի 86.6 քառակուսի կիլոմետրը առանց Հայաստանի տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը հարգելու Բաքվի փոխադարձ պարտավորության, Արցախի և Նախիջևանի հայկական ինքնավարության պրոտեկտորատի, Բաքվին պատկանելության ճանաչումը հնարավորություն է Թուրքիայի համար, այդտեղ օրինական եղանակով զորք տեղակայելու և Հայաստանի դեմ գրոհի համար։ Էրդողանը սեպտեմբերի 25-ին Ալիևի հրավերով մեկնեց Նախիջևան, սա Տաջիկ ղեկավարի առաջին այցն էր Նախիջևան։ Այն կոչված էր ամրագրել Փաշինյանի կողմից Ալմատի 1991 թվականի աջակագրին հղումով Ադրբեջանի 86.6 կիլոմետր տարածքը ճանաչելու մասին հայտարարության Նախիջևանյան բաժինը։ Արցախն ու Նախիջևանը Ադրբեջանի մաս ճանաչելու փորձը պետք է զուգորդվի Հայաստանի ինքնիշխան տարածքի ընդհանուր վերաձևմամբ, ավելի պարզ ասած, Հայաստանի նաև այլ տարածքների օտարմամբ, հաղորդակցությունների ապաշրջապակման, հաղստականների վերադարձի, նրանց անվտանգության ապահովման շրջանակներում։ Պարտական չէ, որ Բաքուն պարբերաբար հայտարարում է, որ 1975 թվականի քարտեզները, ինչպես նաև 1991-ի Ալմատայի աջակագիրը, չեն կարող սահմանազատման հիմք լինել։ Այս հանգամանքները լեգիտիմացնում են Հայաստանի դեմ ուժային գործողությունները, որոնց նախապատկերը Էրդողանի այցն էր Նախիջևան։ Քաղաքական մեկնաբան Պավել Դալակյանը լրագրին ասել է, որ Փաշինյանի կողմից Նախիջևանը հակառակ կարսի պայմանագրի Բաքվին նվիրելը նույն նպատակն ունի, ինչ Արցախի, այսպես ասած, նվիրաբերությունը։ Արցախի պարագային դա պետք է առաջացներ և առաջացրեց Երևանի ռազմական նեյտրալիտետը Բաքվի ցեղասպան ներխուժման դեպքում։ Նախիջևանի պարագային Փաշինյանը լեգիտիմացնում է աշխական զենոժի ներկայությունը այդ հայկական երկրամասում։ Այսպիսով, Անկարան հնարավորություն է ստանում առանց բուն հայ-թուրքական սահմանը հատելու Արցախում իրականացնել Կապան և Երևան ուղղություններով, Բաքվի օրինական խնդրանքով։ Երկրորդ ուղղության վրա առավել հավանական է օդային դեսանտային օպերացիան, Հայաստանի մայրաքաղաքի և զորքերի կառավարումը պարալիզացնելու նպատակով։ Առաջին ուղղությամբ հավանական է ցամաքային լեռնահետևակային գրոհը, արևելքից Բաքվի առաջխաղացման ընթառաջ։ Հավանական է նաև այդ ընթացքում վարչապետ Փաշինյանը լքի Հայաստանի տարածքը կամ քաշվի երկրի հյուսիսային շրջան, պատերազմի մեջ չներքաշվելու և այդպիսով պետականություն փրկելու իդիոտիզմին անվանելու են մարդկային կորուստների նվազեցման նպատակով սենքը վայր դնելու հրամանը և արտաքին աշխարհին ուղված հումանիտար կոչերը՝ Արարատ Միրզոյան, Մեծ Տերությունյանի Մյունխենյան, 1938 թվականի դիրքորոշումը Մակախնիստին, ինչպես նաև Պարսկաստանի կենսական կախվածությունը Ռուսաստանից, բացառում են օտար միջամտությունը պատերազմական գործողություններին, ճանաչելով տաշկական հակվածությունը խորհրդանիշներին։ Հիշենք մոտեցող տարիթիվը, այսպես կոչված Թուրքիայի Հանրապետության կազմավորման 100-ամյակը, օկտեմբերի 29-ին։ Հայտնի է դարձել, որ օկտեմբերի 23-ից 26-ին Անկարան ու Բաքուն զորավարժություններ են անցկացնել օկուպացված Արցախում և Նախիջևանում։ Իր հերթին Փաշինյանը Ստրասբուրգում շարունակեց հակառուսական թատրոնը, Մոսկվային մեղադրելով պայմանագրային պարտավորությունները չկատարելու համար։ Ի պատասխան, Մոսկվան նրա ելույթը համարել է սադրիչ և ըստ մամուլի արտահոսքի իր դիրքորոշումը փակ ծրարով ուղարկել Հայաստանի ԱԳՆ-ը։